այհիմա։ Ուզում ենք ցույց տանք, որ երկուսն էլ հավասար են ու հավասար իրավունքներ ունեն երկուս հարաններ եւ աղջիկները եւ տղաները։ Ցույց ենք տալիս, որ աղջիկներն են աշխատում իրենց ընտանիքը ծախքի փոքսերը հոգալու համար, աղջիկներն են լավ սովորում, աղջիկներն են ուժեղ, աղջիկներն են շատ տաղանդավոր աղջիկներ, բայց ցնելու չգիտեմ թե ինչ ունեն հաստատվում։ Նախապատմությունը տալիս են տղաներին, որի արդյունքում տարեկան Հայաստանում 7200 հատ աղջիկ ծնվում։ Ու Հայաստանի կանանցից 30%-ը վերարտադրողականության տարիքի գտնվում, կյանքում գոնե մի անգամ աբորտ է անում։ Ակցիայի նպատակը իրազեկության մակարդակը բարձրացնելն է ու ցույց տալն է, որ աղջիկներն էլ աղջիկ երեխաներն են նույն չափով իրավունքներ ունենում երեխաները։